Ընկուսեղենի լավագույն հատիկներ լավագույն հատիկները աշխարի 65 երկրներից արտադրություն սկսած 1948 թվականից։ Աղի եւ քաղ սրճարազեղենի, շոկոլադի եւ սուրճի բազմազան տեսականի։ Հայաստանում հրուշակեղենով զբաղվող պրեմիում դասի բիզնեսների մեջ առաջատար ապրանքանիշ Al Rifai անդիմադրել է 1948 թվականից ի վեր։ Ապրանքանիշի ծնունդը համեստ է եղել ի տարբերություն նպատակների։ Al Rifai-ն ի սկզբանե առաքելություն է ունեցել դառնալ աշխարհում առաջատար ընկուզեղենի արտադրության մեջ, ինչպես նաև առաջին բրենդային անունը, որը կգա մտքին ընկուզեղենի եւ ախոժելի արտադրանքների մասին մտածելիս։ Բեկումնային ապրանքների ստեղծումը միշտ եղել է հպարտության եւ ուրախության աղբյուր։ Պահաճված ընկուզեղենի տեսակների խառնուրդ ստեղծելը ռիսկային մարտահրավեր էր, որի շնորհիվ Al Rifai ապրանքանիշը ձեռբերեց իր հեղինակությունը որպես համային բոլոր տեսակների հիմք։ Սկիզբ դրվելով 1948 թվականին Լիբանանում, կարճ ժամանակահատվածում Al Rifai-ն դարձավ առաջատար ապրանքանիշ միջին արևելքում։ Տարիների ընթացքում Al Rifai-ն մշակել է ընկուզեղենի, սուրճի եւ հրուշակեղենի որակի բազմազանության եւ լավ համի չափանիշներ։ Նրա ցանցն ընդլայնվել է ներկայումս ունենալով ավելի քան 250 վաճառակետ միջին արևելքում։ Այսօր արդեն Al Rifai-ն սիրված ապրանքանիշ է նաեւ մեր հանրապետությունում։ Քերչյուն կույս, պիստակ, նուշ, կաղին, սերմեր, եգիպտացորենի հատիկներ, գետնանուշ, սիսեռահատիկ եւ այս ամենը պատրաստված ամենատարբեր համեմունքներով։ Ինչպես նաեւ չորամրգեր, լիբանանյան մարցիպան, քաղցր հատիկներ, փախլավա հրուշակեղենի եւ սուրճերի գլխապտույտ տեսականին են, որոնք չափազանց արագ սիրվեցին նաեւ հայ սպառողի կողմից, արժանանալով վերջիներիս վստահությանն ու բարձր գնահատականին։ Al Rifai արտադրանքը հասանելի է Dalma Garden Mall, Կոմիտաս Երևան Սիթի եւ Carrefour Armenia սուպերմարկետներում, փաթեթավորված վիճակում, դրանով իսկ հարմարավետություն պարգևելով հաճախորդին։ Al Rifai-ն շարունակում է լինել հաճախորդի ամենօրյա կյանքի մի մասը, տարբեր միջոցառումների ուղեկիցը, ինչպես նաեւ սիրելիների համար հիանալի նվեր, առաջարկելով ընկուզեղենի, աղի եւ քաղ սրճարազեղենի, շոկոլադի եւ սուրճի բազմազան տեսականի։ Այցելելով Al Rifai ընդամենը մեկ անգամ, դուք կտեսնեք այն բազմազան ու հարուստ տեսականին, որն առաջարկում է ընկուզեղենի աշխարհը։ Al Rifai-ի առաքելությունն է ընտրել ընկուզեղենի լավագույն հատիկները, տեղափոխել դրան գործարան եւ մշակել։ Յուրաքանչյուր հատիկ ստուգվում է եւ հասցվում կատարելության պատրաստելու ընթացքում։ Al Rifai-ն երբեք չի դադարում զարգացնել իր հաճախորդներին իր նորանոր արտադրանքով եւ համերով, որոնք հարմար են ցանկացած ճաշակի եւ տրամադրության։ Al Rifai-ի